85 հայրապետական ծովի։ Դեռ ավելին 16 թվականի առաջին երամցակում կենտրոնական բանկը շարունակել 16%-ը, լրացիչ այսօրվա վիճակով 1%-ային կետով, այս պահին տոկոսադրույքը 7.75%-ը։ 15 թվականի ընթացքում կենտրոնական բանկի կողմից իրականացված ինքնավարական դրամական քաղաքականությունը արդարացրել է ֆինանսական շուկայի տոկոսադրույքների վարկածի վրա անդրադարձել է նվազման ուղղությամբ, ինչն էլ իր հերթին արտացոլվել է տոկոսադրույքների վերաբերյալ ֆինանսական համակարգի սպասումներով։ Վերը նկարագրված մակրոտնտեսական միջավայրում պայմանավորված հիմնականում ներմուծման ծավալների նվազման, տնտեսական աճի ցածր մակարդակի ձևավորման, հարկման բազայի կառուցվածքային փոփոխության, 2015 թվականի ընթացքում այդ բյուջեի եկամտային մասի կատարում ընթացել է դժվարություններ։ Ընդհանուր առմամբ կարևոր արդյունքում պետական բյուջեի եկամուտները դրամաշնորհել նախորդ տարվանի ժամանակահատվածի նկատմամբ աճել են 2%-ով, ընդ որում հարկային եկամուտներն ու պետական թուրքերը նախորդ տարվա համար աճել են 0.4%։ 2015 թվականին հնային նկատմամբ հարկային եկամուտների հարաբերական ցուցանիշը կազմել է 21.18%, որը ցածր է եղել ինչպես տարվա նախատեսված ցուցանիշից, այնպես էլ նախորդ տարվա համար արձանագրվածից։ 2015 թվականի Հայաստանական պետական ծախսերի կատարման արդյունքում արձանագրվել է ծախսերի ծրագրված մակարդակի կատարման վերջին տարիների ամենաբարձր ցուցանիշը 99.6%, որն ուղեկցվել է ծախսերի ավանական մեծության 14.1% աճով։ Ծախսերի նման աճը հնայի ավանական մեծության 4.2% աճի պայմաններում հանգեցրել է հնայի նկատմամբ ծախսերի հարաբերակցության զգալի աճին, կազմելով 27.9%, 2014 թվականի 25.5%-ի դիմաց։ 2015 թվականին ընթացիկ ծախսերի գծով արձանագրվել է 12.8%, իսկ ոչ ֆինանսական ակտիվների գծով ծախսերի աճը կազմել է 26%։